Bide ki kartsial tifisun chorot yerke, tifisun chors. Kova panen kortyal Isus pergish merder. Tifisun chors. Chegertsan sein Wertschatznell, als Gianken Kachtetzin. Tartial, Quartier und Gegenanke, sie schon Orgatun geheitnen, Messi schon Orbats, Polor, Parik Nerunhammer, Nütagan, ihr Fiskagan, ihr Manavant, Potjavor, Parik Nerunhammer. Kuschnor Kitamar, Mastavor, Schnorgatun geheitnen, Kesi, vor Messi Hassadze. Mechgeru, ihr Mann, Sank Nerunmech, Merazin, Kes Meheru, Kes dem Abstamm. Երբեք կումասիտ չենք խորիր, մեր հոգիներում ասին չենք խորիր, հավիտանականկան մեզի համար երբեք նուտ չեր, պարտ ուդանք, որ այն վիճակի մեջ, որ մենք երբեք սիրվելու արժանի չենք, թուն մեզ սիրեցիր, թուն մեզ նգադողության արի Եվ փորձատրության տրավ, եվ եթե մենք այսօր պրգված ենք հավիտենականության հույս ունինք, ասիգա կշնորհքիդ կվերակրենք, մեր մեջ որևէ ալեք հատկություն չգար, մենք բոլորովին և ծանած էինք բնությունով, զրգված էինք բոլոր այն բարի հատկություններեն, բայց պարտ ուդանք, որ տուն մեզ պրգեցիր, տուն մեզ փոխեցիր, Սուրբ Օքին եկավ հնագելու մեր սրդին մեջ,
Այս սկանչերի պրգության համար այսար դու գկովենք ես, գպարտրացնենք ես, գողնենք ու սուրբ անունով դեր, մինչ միլիոնավորներ այս պրգութենեն զուրգեն, մենք անարժաններս այս պրգության արժանացանք մեր դեր Հիսուս Քրիստոսի մահով և հարությունով։ Հարկուդանք, որ դեր Հիսուս գենտանի պրգիչ, հարության պրգիչ, այսօր Աստծո աչին պազմած է, մեղավորներուն համար միշտորդություն գնե և սուրպերուն համար բարեխոսություն։ Հարկուդանք սուրբ ոգին համար, որ օրգը կործե աշխարի չորս կողմը, մեղավորներ գահամոզե, որ մեզ անունք Քրիստոսի թարնան, և պարկուդանք, որ նույնիսկ հեթանոս գրաբաշտ երկիրներու մեջ, անասպած մարդիկ իրենց գուրքերը գնեն և գենտանի աստուծո գթարնան, որովհետև սուրբ ոգին գործե, որովհետև աստված գործե, գաղթենք մեր մեջ նույն ձևով նույն սուրբ ոգին գործեր, այսօր գործեր, և կալիգորերու մեջ գործեր, գուզենք սուրբ ոգին մասնավոր գործանույթյունը տեսնել այս եկեղեցի ներս։ Գաղթենք ով դեր բոլոր ներկաներուն համար, մանավանդ այն մեսիներուն համար, որ մասնավոր նույթն ունի, վիշտմը, ծավմը, նեղությունմը ունի, ֆիզիկապես դգարներ եթե գան մեր մեծ ծանոնքը շնորհքիդ կհանցնենք, կխնդրենք, որ դեր Հիսուս իր բժշկական զորության քնքուշ ձեռքերով տպչի անոնց հիվանդ մարմիններուն և ծանոնք գադարելապես առողջացրեն։ Եվ գաղթենք, որ կուշնորգը թավարարը համեր պոլոր նյութերը լեցնելու, մեր պոլոր հարթերը ուծելու և մեր հանկույցները կագելու։ Գաղթենք ընդանեկան դակնավներ ունեցողներուն համար, նյութական դժվարություններու մեջ անցնողներու համար գաղթենք, ինգացներու համար գաղթենք, քաղճ հավատացյալներու համար գաղթենք, որպեսի գրակ տնես անոնց սրդին մեջ, գրակ տնես անոնց գյանքին մեջ, փոցավարես անոնց քաղճ գյանքերը, որպեսի չերմերան տնդան քեզի համար, և քեզի համար ապրին և քեզ փառավորեն։ Գաղթենք մեր եկեղեցին համար, հոգևոր կործին համար աշխարի չորս կողմը, գրիշենք հայրենիքը իր դժվար վիճակով, գաղթենք, որ ծանոնք մեր հասկագիցները զերծպահես թշնամի բոլոր ծրագիրներեն, հարձակումներեն, գաղթենք նաև անոնց նյութական բոլոր պետքերը հայթայթես, բայց մանավանդ գաղթենք մեր հասկագիցներուն, մեր հայրենիքին, հոգևոր զարթոնքին համար, կխնդրենք, որ այցելես Հայաստանը, Եղոն 70 տարի է իվեր անաստված ռեժիմի վարչացեվի դագաբրով մեր ասկայիցները թուն քեզի թարցնես, որավոր գերվով դոր սուրբ ոգին կործ է այդ երգրի մեջ, և այդ արդությունը թո անցնի ըսպյուրկի մյուս կաղոտներում, բոլոր կաղոտներում մեջ մեր հայ ասկայիցները իրենց աստվածը փնտրեն, իրենց աստծուին թարնան, նույն մեզ կհիշենք Լիբանանը իր դժվար վիճակին մեջ, հոնքը տվող մեր հավատակիցներուն համար գաղոտենք, որոնք շարունակ մտանքի մեջ են, դարած է թերել, կարկուտանք, որ մինչև այսօր բայեց հիրասկի վերջնալ սանոնք պահե, բայց գադարյալ խաղություն վերատարձուր այդ թշպախտ երկրին։ Եվ հիմա գաղոթենք մեր պատկանոքեր երբոր համար, որպես անոր շրտումներուն տպքիս, որպես անոր միջոցա մեր լսելիք պատկանը մեզի հոգևոր օրնության միջոց կրլա։ Այսպես ով դեր կոլորս օրն է, թող չի մնա մեկը այս արավոտ, այս ժողովրդին մեջ, որ առանց հոգևոր օրնությունը առած զլվալու այստեղ են մեկնի։ Այս բոլորը մի միայն թոքու պարտիր ծարայեն, մեր պրջին բատվականան նող կխնդրենք։ Ամեն։ Մանդավակով երևի դիվաշտեն Իզակոյու Բարմացզին և Ալինքոյու Յուսուփյան դամեցեն։ Thank you.
ընդհանրացնելու այս վկայության համար։ Կարո՞ս եք Մարհաջյան մեգամիս մեզ բացակայեցա, որոշ առաջարկությամբ մա այցելեց Տորոնտո, Մոնտրեալ և Նյու Ջերսի։ Եվ գործեց հոն օգտակար եղավ այսօր մեր մեջն է և այսօրվա պատկամը դեռ չպատկամ էինք դա Կարո՞ս եք Մարհաջյան։ Այսօր դու միաբանության մասին պիտի խոսի, բայց այս միաբանություն ավերանչության մեջ գանի գրագերներ առաջ իբրե Քրիստոսի մարմինի անդամներու միաբանության մասին խորհրդակցեցաք, այսօր դու ավերանչության մասին Pili Hosing. Subgirka meziga sorvetsnete yeci hoska menash garivra yeravadik arakelutyunelu hamar arachina yegeci astuzo amenas kancheli kansne asvats gesire garaji yevorgedesne yegeci Եվ այս ուղղությամբ եկեղեցին արակնությունը է զարայել Աստված, պարավորել Աստված, բաշտել զինքը հոգյով և ճշմարտությունով։ Եվ այս հոգի պետք է աջի մեզ նա, որպեսի իր ներկայությունը զգալի երլա։ Երկրորդ, եկեղեցի ունի երկրորդ սպասավորությունը կամ արակելությունն է, և այն բարդականությունն է իր ներքին շինության մեջ, այսինքն անդամները ավելի շինվին, ավելի ավստալվին և դրոճը վրա կանգնին։ Իսկ երրորդ արակելությունը այս է, եկեղեցի գծագվի աշխարհի մեջ, իր նպատակը երակելությունը այս է, հռչակել հավետարանի պարիրուրը գործված մարդկության։ Եվ եկեղեցի գմնա աշխարհի վրա իբրև գնդանի վկայությունը ավետարանին զորության։ Եվ պետք է այս ավետարանը ապրի և վրճակե, որպեսի անդամներուն թիվը լրանա մեզնա և եկեղեցին աջի։ Դեր Իսուս Քրիստոսի մարդեկությունը, կյանքը, հրաշքները, իր սորվեցուցած ժշմարդությունները, սպասավորությունը, մահը և իր պարավոր հարությունը, մեզի այս Աստուծո զորա գրենքը խոսի մեր խոսքերեն շատ ավելի։ Նաև եթե ավետարանները գարտան, մենք պիտի ակնկալենք, թե բոլոր ավետարանիչները իրենց վերջին խոսքերուն մեջ գշեշտեն այս Հիսուսի մեզի ցկած արակելությունը։ Գարտան Աստուծո խոսքեն, գսե Հիսուս Մատթեոս ավետարանին միջոցով վերջին ամառներուն, ուրեմն կացեք, բոլոր ազգեր աշակերտեցեք, մեկրտեք զանոն անուն հոր և հոգո և հոգին սորբով սորվեցեք անոնց, որ այս բոլոր բաները բայեն, ինչ որ ես ձեզի պատվիրեցի, հա ամեն օր ես ձեզի հետ և մինչև աշխարհի վերջը։ Նաև զուգատիվությունը չէ, և որ կգարտանք Մարգոս ավետարան վերջին խոսքերը, գսե ըսավ անոնց, կացեք բոլոր աշխարհ ու ավետարանը կարոզեցեք բոլոր էստեղզավոզներուն։ Ու գավս ավետարան վերջին կլուխը, 24-րդ կլուխը և 47-րդ համարը, անոր անունովը ավաշխարություն ու մեղկերու տողություն կարոզեցեք բոլոր ազգերուն մեջ, Երուսաղեմենը սկսած։ Ու դուք եք այս պաներուն վկաները, և հա ես իմ հորս խոստումը ձեզի պիտի խրգեմ, պայստուք Երուսաղեմեն քաղաքին մեջ նստեցեք, մինչև վերեն զորություն առնեք ձեր վրա։ Նաև Հովանու ավետարան 20-րդ գլուխի մեջ գտարտան, Իսուս նորեն ասավ, խաղաղություն ձեզի, ինչպես հայրը ձիս խրգեց, ես ալ ձեզ կխրգեմ։
Եվ եթե դեր գազգացներ ունիմ Հիսուսի պապակին եւ եկեղեցին առաքելության գործարակելոց 1:8 Հիսուսին վերջին խոսքերը ինքը ամբարնելեն առաջ ըսավ. Բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ադերը զորություն բիդարնե ու ինձի համար վկաներ բիդլակ Երուսաղեմի մեջ եւ բոլոր Հրյաստանի ու Սամարիայի մեջ ու մինչև երկրի ծայրերը. Շատ հստակ է, թե եկեղեցի պետք է բոլոր չանքը տապե, որպեսզի այս ավետարանչության առաքելությունը դադարե եւ ավետարանը քարոզե, որ անոնք գիներ եւ երիկ մարդիկներ, որ ավետարանը չեն գիտեր, տրընտունած չեն, անոնք լսեն եւ ավաշխարեն։ Այսինքն եկեղեցի հոս աշխարի վրա ծկված է, որպեսզի Աստծո թևը լա։ Եկեղեցի Աստծո ցայն է, որ դսկուշացնե աշխարը, քարիք վտանգներեն։ Եվ եկեղեցին պատմությունը, ինչպես մենք կգտնենք գործարկելոցի մեջ, այս շեշտը կհաստատե, այսինքն այս ավերանչական շեշտը, ամիջավես պենտեկոստեին ետքը, եկեղեցի շարժումը եկավ, Սուրբ Հոգին իջավ, եւ սկսավ սքանչելի ավերանչական արշավը, բայց ոչ մեր գերբերով, ինչպես մենք գնենք, ապա այս եկեղեցին անավաշխարներուն այս ավետարանը դարավ, եւ ազարներ ավաշխարեցին, եւ դարձան աշակերտներ, եւ ինչպես դերը իր ծրագրին մեջ դրած էր, այս եկեղեցի Երուսաղեմում սկսավ դարածվիլ Սամարիայի, Անտիոքիայի, Դամասկոսի եւ ուրիշ քաղաքներուն։ Շատ մեծ խորունգանան ցուրտիկի մեջ, որովհետեւ գարենանք այս գարեգորությունը դեսնել։ Եվ միակ միջոցն է, որ եկեղեցի ունի։ Եկեղեցի ինչ է, եթե ոչ այս դեղական մարմինը, որ գազմեվի անդամներով, որ հոսքը գտնվին այս արդու, այն նպատակով, որ բաշտեն դերը, որպեսզի մենք մեկ շինվինք եւ այս ավելանչության գործը ունենք։ Եկեղեցի այս գրիտանի Քրիստոսի մարմին բջիջմն է, եւ գործե եւ գաբրի այն ամայնքին մեջ, ուր որ դերը դրած է։ Եկեղեցի ինչ շենքը չէ, ապավարացյալները, որովհետեւ այսօր մենք այս արդու շենք այս դաժանի մեջ ենք, բայց վաղը իբրև եկեղեցի մենք գիտենք գործադեղերում մեջ, խանութներում մեջ, մեր տուներում մեջ եւ ուր որ կգտնվին մեր ամասարաններում մեջ։ Եվ արդեն եկեղեցի Քրիստոսի այդ արդությունը մենք դեր Հիսուս Քրիստոս գներգացնենք, ուր որ կգտնվին, ուր որ երտան եւ որ կբգայենք անավաշխարներուն, ուր որ անոն կգտնվին։ Եվ ես կշեշտեմ, թե այս ավելանչան գործը եկեղեցին գործն է։ Այսինքն բավական չէ, որ ավետարանիչ մկա եւ իր միջոցով մի քանի ավաշխարողներ ելնելան։ Ավետարանչան գործը կատարյալ դրիչի սևենք, մինչև այս Սուրբ Կայինը սկսպունքը չիվայինք, որ այս ավետարանչության գործը եկեղեցին դրվեցավ։ Եվ ասիկա շատ կարևոր, այսինքն Աստված այս ավետարանչական բարդականությունը, ավետարանիչիմը կամ մեծ կադրոջիմը դրված չէ, դրված չէ, ապա դված է եկեղեցին։ Եվ այս արդու գուզեի, որ մենք սրդենք և դեսնենք եկեղեցինը, որ ինձի համար սքանչելի եկեղեցինն է, օրինակելի եկեղեցինն է, և գաղութենք, որ մենք ըլլանք այս եկեղեցին նման։ Եվ այս արդու նայինք, ինչպես ասոն իբրև եկեղեցի բարվեցան, ինչ կայլեր դվին, որպեսի գարենանք մեր դյանքի համար, մեր եկեղեցական առաքելության համար այն կարևոր դասերը սորվին եւ իկորս տնեմ։ Այս եկեղեցի, որ ես օրինակելի եկեղեցի կոչեմ, Անտիոքի եկեղեցի մնե։ Եվ պիտի գարտամ Աստծո խոսքը գործարակելոց 11-րդ գլուխեն 19-րդ համարը, գործարակելոց 11-րդ գլուխը 19-րդ համարը։ Ըստ Պանոսին մահվան վրա եղած Նեղութենեն ծիրության եղածները մինչև Ֆինիգե, Գիբրոս եւ Անտիոք ասան
Pai soebre me gunas zohoste che in hosir miain herianerun. Asons me voman gibraci ev gibranaci martike in voron yerb andiok medan elenacinerun het gehosein der Isus karozelo. Deroche cerke anons heder pasmativ martik havatalov deroche darzan. Այս լուրը Երուսաղեմի եկեղեցիին աղանչը ասավ ու Բարնաբասը խրկեցին, որպեսի մինչև Անդիոքը երտա, որ է երբ գնաց և Աստծո շնորհքը գտավ, ուրախացավ, ու գեհորդորեր ամենքն ալ, որ օժար սրտով դերոջը հետ կապված մնան, կանզի ինք բարի մարդեր Սուրբ Հոգով և հավատքով լեցուն, ու դերոջը շատ ժողովուրդ ավելցան, Եվ կպարնաված դարսոն անցավ ծողոսը պնդրելու, զանիկավ գտնիլով անդյոք պերավ, անոնք լման դարիմը եգեեցին հետ մեկտեր, ավակվելով շատ ժողովուրդին սորվեցուցին, ամենեն առաջ անդյոքի մեջ աշակերտները Քրիստոնյա անվանվեցան, այն օրերը Երուսաղեմին մարգարեները իջան անդյոք, Անոնց մե մեկը ակապոս անունով ելավ իմացուց հոգին զորությունովը, թե մեծ սովմը բիդելար որոր աշկարը, որ իրավ եղավ գողթիոսի յորերը, աշագերդները որոշեցին, որ իրենց մե ամեն մեկը ծերկեն եղացին չապ հրյասանի մեջ Երեսներուն խրգելով Բարնաբասի ու Սողոսի ծրկով և 13-որդ գլուխի մեջ առաջին ամառները գտեսնենք, թե ոն եղեցի մեջ գային բարտավետներ և գային մարգարեներ և հոն որոշումը գարդևի գսե երբ ասոն դերոջը պաշտոնին մեջ էին և զոն գվային Սուրբ Հոգին ասավ զադեցեք ինձի Բարնաբասը և Սողոսը այս գործին համար, որուն Ես կգանչեմ, գանչեր եմ անոնք, այն ադեն զոնբայելով և աղոտքնելով ծերտերին անոնց վրա ու խրգեցի։ Այս հավատացյալները, հրյաները Երուսաղեմին և որ սկսան հալածանքը, կացին և և որ գրտային, ասոնք իրենց ող բայ մեզի մեր վիճակին չեին սեր, ապա երտալով ավետարանը կբակմեին Հիսուսը կարոզ էին, Հիսուսը կբրեին, և առաջին գրբով միան հրյաներուն կարոզեցին, պայց վերջը սկսան հույներուն ալ վգայել, և դեսնեին հոս ինչ կատություն ունեին այս հավատացյալները, ուր որ գրթային կխոսեին Հիսուսեն, որովհետև Հիսուսը ասավ, բոլոր աշխարհը կացեք և ավետարանը կարոզեցեք, և այս վգաները Սուրբ Հոգով լեցված ասկսան այս գործնել, կիրեք հունարեն, վգայլ լալ գնշանակե մարդիրոս մն լալ, և այն կան աստատ հավադարին մնացին այս լուրին, այս ոչին, որ Իսուս դվավ, որ ըստ Պանոսը և ուրիշները իրենց հարյունով, իրենց կյանքով էսին թե ավետարանը ճշմարտությունը, գնահնդրեն մերնիլ, քան թե Իսուսը ուրանալ, և գվգայեին, և բոլոր հավատացյալները նույն բանը գնային, այսինքն առաջին օրերու մեջ եղած ավետարանչությունը գծակեր բնական իրենց բադաց փորձարություններեն ամեն օր, չէ որ օրը 40 տարի ես Իսուս ընդունեցի, ապա ամեն օր նոր օրնություններ, նոր փորձարություններ, և անոնք վգայեին, և Քրիստոս իրական են իրենց յանքերու մեջ, վգալ ըլլալու համար մեջերն ենք բարքերնը ունենալ, որովհետև վգայել լալը մեր բարդականությունն է, պետք է բարգեւմը ունենանք։ Սիրելիներ, մենք այսօր գճանանք պրոգրամները պատրաստել, գազմագերբել, բայց այնպես չէր Անդիոքի մեջ եկեղեցի, ամենալ վգայեին, և քիչ ավելին այնքն է գտեսնենք, թե հավատացյալները, առաքյալները միայն դերոջը խոսքով ժամանակ անցնեին, բայց հավատացյալները վգայեին, ես այս արդու գսեմ, թե Աստված այսօր այնքան պաշտպանող փաստաբանները պետք ունի հավա, պետք ունի
իրական եւ կաճ բեգաներուն, հավատարին բեգաներուն։ Եվ նայենք այս եկեղեցին սկիզբը, 11-րդ գլուխը գարտացած, 23-րդ մինչև 25-րդ գլուխները կտեսնենք, թե այս Անտիոքի ամպավը եւ լուրը Երուսաղեմ ասավ, եւ Երուսաղեմի եկեղեցի անտարբեր չգտնվեցավ, հավաքեցին խրկեցին։ Այսինքն անձնական բան չէր, ապա եկեղեցին խրկեց։ Եվ ամենահարմար ավադացյալը, եղբայրը խրկեցին, Բարնաբասը, որպեսզի եկեղեցի այցելեր, եւ շատ լավ որոշում էր այսօր, որովհետեւ Բարնաբասը լավ բնավորություն ուներ, բարի մարդ ուներ, սուրբ հոգիով լեցված մարդ ուներ, հավատքով լեցուն մարդ ուներ, եւ որ տեսավ գործը, ուրախացավ։ Անիկա չեսավ, չես, շիրակ չէ, դուք սխալ գնեք, ասոն հերյաները, ասոն խետանոսները, հույները չէ, տեսնելով Աստուծո գործը եւ շնորհքը, ուրախացավ, որովհետեւ եկեղեցի հաջիր, եկեղեցի մեզնար, եւ այն էր Բարնաբասի ուրախությունը։ Երկրորդ, ոչ միայն սկսան Բարնաբասը խրկելով, ապա նաեւ մենք կտեսնենք, որ զարկացումը կա, եւ մանավանդ շատ հարմար դաստարյակությունը կա, 11-րդ գլուխը 26-րդ համարը գսել, թե անոն որ ավաշկարեցին, հիմա կսկսի դաստարյակությունը, եւ Բարնաբաս կանկատառնա, որ ինքը մինակ չի գնալ այս գործոնել, եւ գրտա եւ սողոսը գբերե, եւ երկուքն էլ մեկ դարվան ընթացքին գսորվեցնեն, գդաստիարագեն Բարտաբեդության մեջ, այսպես սպունկներում մեջ, գսորվեցնեն Քրիստոսի ասվածությունը, իր բնությունը, իր մահը, իր արությունը, բրգության ճամփան եւ բրգությունը հավատքի միջոցով, եւ այս եղեցի գաջեր, որովհետեւ ավետարանչության նշանաբանը, նշանագետը աշակերտությունն էր։ Ասոն չէին ունեն, ինչպես շատերը գնեն, ավետարանչական ժողովը, ավետարանչական արշավը, եւ ավաշկարողները ծերկը վերցնեն, դեր Հիսուսի կան, եւ վերջը հոյ է մեկ իրենց հետաքրքրություն չի ցուցուներ, եւ գսեն ասված բիլի բայ, այն պետք չէ, ասված եւ Սուրբ Գիրքը եւ Հիսուս երբեք չսավ մեզի կացեք եւ ավաշկարողներ երեք, հապա սած է կացեք եւ աշակերտեցեք։ Այսինքն Քրիստոսը պետք է մի ստարնա մեր մեջը, եւ եկեղեցի պետք է դաստիարակե, պետք է սորվեցնե, նոր ավաշկարողը պետք է աջի մեզնա գիտնա, եւ այժմ բուն մեջ կալե։ Եվ դեր Հիսուս Քրիստոս ոչ միայն այս բանը հրամայեց, ապա ինքը հրա, թեև ժողովուրդներում քով կանցներ, ինքը գրեթե 3 տարի միայն 12 աշակերտներ ընտրեց, եւ բոլոր ժամանակը, բոլոր ճանկը, բոլոր ճշմարտությունները ասոն սորվեցուց։ Իսկ վերջ այս 2 12-ները բոլոր աշխարհը դափնու վրա բերին։ Սիրելիներ, արդյոք այս է մեր նշանակերը եղեցին մեջ, աշակերտել շատ կարևոր է, որ մենք կարենանք նոր ավաշխարուներուն աշակերտել։ Եվ 21-րդ համարի մեջ գսեթե օն ավաշխարողներ, բայց եւ որ գուկան 26 ինչպես անե 9-րդ համարներու մեջ գտեսնեն, թե այն ավաշխարողները աշակերտները դարձան։ Նաեւ ոչ միայն ասոն սկսան ավետարանը եւ վկաները լալով, ոչ միայն դաստիարակությունը, ապա նաեւ օրինակելի Յանկով Գաբրեին։ Ասիկա շատ կարևոր է 26-րդ համարը գսե, անոնք լման դարիմ է եղեցին մեջ մենք դեր հավատվելով շատ ժողովրդին սորեցին, ամենեն առաջ Անտիոքի մեջ աշակերտները Քրիստոնյա անվանվեցան։ Սիրելիներ, նայեցեք, շատ կարևոր է, որ եթե հավերանչությունը արդյունք պիտի բերե, մեր խոսքերը պետք է մեր կյանքով հաստատվին, առաջ մեր կյանքը պետք է օրինագելի կյանքը լինի, սրբությունով լեցուն կյանք, մաղթական կյանք, բարի, արդար, ուղիղ, ամեն
բարակալերու մեր գործերու մեջ, մեր տրամի դալու եւ արնելու մեջ, ամեն մեր յանքի մեջ մենք ասով մարդիկներ պետք է ռանք։ Որպես լավ աշկերտ դեսնեն ավետարանը մեր յանքերու մեջ, անոն գուզեն կպապավին դեսնեն ավետարանը, ինչպես կգործե, ինչպես գաբրի, անգևերջը մենք պիտի գարենանք խոսիլ, անգևերջը պիտի գարենանք վգայել, առաջ պետք է ապրինք ավետարանը, այս լույսը պետք է ունենանք, եւ այսօր գիտեք քրիստոնյա պարը շատ ասարակ պարն է դարձած, բայց այն ադեն այն ժողովուրդը ուզեցին նմանցնել այն խոսքը մեկուն հետ, որ այն կյանք ուներ, եւ իբր զարգանք, ասին ասոն քրիստոնյաներ են, եւ ինչու, որովհետեւ տեսան թե իրենց ապրելակերպը նմանել մեկուն համար, մեկուն մասին, որ ժանցված էր իբրև դեր Իսուս Քրիստոսը։ Մենք պետք ունենք հավետարան ապրելու, Քրիստոս ապրելու, օրինակելի կյանքով, եւ սիրո լեցուն, ազգացողություն, խոնարհության, եւ ուր որ ասի բիդրլահոն զորություն բիդի տեսանան, եւ այն բիդրլային կաշողության ուժը, որ անավաշխարները բիդի կան, եւ որ անավաշխարները կան, դերը բիդի ընդունին, եւ այս տրնեն բիդի մտնեն, եւ ետևեն տուրեն բիդի չլեն, հավա բիդի բդանոս։ Մենք չենք ուզեր, որ մի այն ծերկ վերցնով, մենք ուզենք գադարյալ ավաշխարողներ, գադարյալ ավաշխարողներ անունք են, որ գուկան եւ որ գեդեսնեն մեր սերը, մեր առապելությունը, ավետարանը, մեր կյանքը, եկեցին մեջ պիտի միանան եւ իդրլան այս սկանչելի ընտանիքին անդամներ։ Ու նաեւ ուրիշ կալմ այս եկեցի Անդյոքի եկեցի սկայուն էր Էնգերային բետկերուն առջև 27-րդ եւ մինչեւ 30 համարները գտեսնենք, թե իմացան, թե Երուսաղեմի եղած եղբայրները եւ եղեցի աղքատության մեջ էին, եւ անոնք պետք ունեին, եւ որ այս եղբայրները լսեցին իրենց սերը միայն խոսքերով չմնաց, հավա մեկենի մեկսին ոտքի վրա ելենք եւ ցեր տանք եւ գումարը վերցուցին եւ խրգեցին, որովհետեւ իրենց սերդերու մեջ եւ իրենց սրկերը բաց ունեին, որպեսի գարենային ասոնց օգնել եւ այնպես օրինակ լալ Էնգերային պետքության մեջ։ Նաեւ ուրիշ ատկությունը, որ այս եկեղեցի ունի, մենք 13-րդ գլուխի մեջ գտեսնենք, թե եկեղեցի մներ, որ գաղոթեր եւ զոհ գվայր, աղոթքը գմակրե, գսրբացնե մեր բոլոր թափակները, աղոթքը գմիացնե եկեղեցին, աղոթքը զորություն դուդա, աղոթքը օգնություններում բանալի է, աղոթքը մեր դեսիլքը ավելի ստակ կնե, եւ նոր գտեգարի մեջ մենք աջակ կտեսնենք, որ եկեղեցիներ աղոթքի մեջ էին, աղոթքի ժողովը։ Ինչպես է մեր եկեղեցական աղոթքը։ Արդյոք իբրև եկեղեցի մենք գաղոթենք, զոմգվայենք, դրոջ օրնությունները, երկինքի տուները գծաննենք, որին որ ասված, երբ որ գտեսնե մեր աղոթքի կյանք ամոզված չէ, որ այն ժողովուրդ օրնություններ գուզե։ Ու նաև այս եղեցի ուրիշ հատկություն ունեցավ, միսիոնարական դեսիրկմը եւ դարածությունը, Գարտացած ամառներու մեջ 13-րդ գլուխի մեջ գտեսնեն, թե Անտիոքի եղած եղեցի այն պատականությունը ստացավ, որ այս ավետարանը իրեն սահմաններում դուրս ուրիշներուն դանի, եւ այս ուղությամբ աղոթեցին, զոմբայեցին, որովհետեւ Աստծո կամքը կգարենան գիտնալ, եւ ինչպես այս գործը պիտի գարենային առաջ առնել, եւ անգամ եւս գտեսնենք այս միապանություն ավետարանչության մեջ, եւ գտեսնենք ինչպես այս երկու զարաները, որ էին Բարնաբասը եւ Սողոսը կամ Բողոսը, ընդհանրապես եկեղեցի որոշումներով, այսինքն եկեղեցի ասոն արգոնեց, որ իրեն ճամփորդության ընթացքին եկեղեցի ներգացնեն, եւ գտեսնեն, թե այս պատվիրանքը, այս ռավերը Սուրբ Օգին տվավ, Սուրբ Օգին խոսեցավ, Սուրբ Օգին առաջնորդեց, եւ ուղեց եկեղեցի ոչ անձինը,
հավայի եղեցին այ առաջնորդությունը տվավ։ Եվ թե եւ Սուրբ Օգինը սա գուզեն, որ սա եւ սա անձերը դուք բաժնեք եւ խրգեք, այս խոսքը եղեցին դրվեցավ։ Եվ եղեցին այս խորզը կատարեց զոմահությամբ, աղոթեց եւ եղեցի արդոնեց ասում, որ երտան եւ խրգեց։ Եվ նույնիսկ եղեցի սրկերը տնելով այս երկու միջորդաններու վրա, կրգեց, որպեսի միջորդանական գործը և ավերանցության գործը ընե։ Արդյոք այս է մեր գրբերը, որ կգործածենք։ Կսպասենք Սուրբ Օգին առաջնորդության մեր եղեցի մեջ, դա միայն մարդկային մեր միտքին որոշումները կառնեն։ Սուրբ Օգին այսօր կենդանի է, անիկա գուզե, որ մենք հնազանդենք իրեն։ Գուզե, որ իր ձայնը լսենք, եւ օրհնությունը եւ ուղղությունը եւ վկապեր եղեցին միտելանք, եւ որ մենք Սուրբ Օգին ձայնին հնազանդենք եւ իր առաջնորդությամբ եւ այս անդյոգի եղեցին առաջնորդները խրգեցին սողոսը եւ պարնավասը եւ անուն կացին եւ հավետարանը կարոզեցին։ Սիրելիներ, եղեցի, որ գուզե առաջ երտալ, որ գուզե այս առակելությունը կատարել, պետք է ընդհանուր եղեցիով շարժի եւ բոլոր անդամները միապան այս ավերանչության գործը ծեր կառնե։ Եղեցի պետք է իր պրոգրամ ունենա, որպեսի բոլոր ավադացիալները այն կարողություն ունենան, որպեսի ավետարանը ուրիշներն ունալ դանին։ Եվ Խորինթե եղեցի պետք է վերակրնե անկամը եւս իր մեթոդները, որ ամեն բան ոչ միայն դաջարի մեջ ունեն։ Դաջարը շատ լավ դերմն է, ուր որ երկենք միասին ըլլանք, բայց դաջարը պետք չէ բանդ մնալ։ Երբեմն այն կամպաները միան հոս ներսը գնենք, որ դուրսը ոյե բամը չենք գներ եմ մեզի համար բանդ մկալլա։ Եվ եղեցի այսօր գանչված է այս առակելության մանավան այս կաղարկին մեջ։ Եվ արդսումը գծակի այս արդու, ինչպես գրնանք այս բոլոր գործը մենք կալնել, ինչպես անդյոգի մեջ եղեցի։ Ես կսեմ այս արդու, որ այս գործը կարելի չէ լավ ծրագրված ծրագրներով, մեր մեթոդներով չէ, արշավ կամ ավետարանիչմը հավիրելով կամ ավետարանչական արշավը նենով էլ չէ, եթե մենք անձնավորությունը հավիրենք այն ադեն վստահեցնեմ ձեզի, թե մենք աջող եղեցիմը բիդրլանք և անավաշկարները բիդի պրգվի։ Այս անձնավորությունը բիդի գրամը չէ, այս անձնավորությունը Սուրբ Օգին է։ Եթե մենք Սուրբ Օգին պրավիրենք, այն ադեն Սուրբ Օգին պիտի կատարե սկանչելի գործը մեր մեջը։ Այս էր անդյոգի մեջ եղած ավելացյալներուն գաղտնիքը, այսինքն Սուրբ Օգին առանց կասկածի իրենց մեջ էին, եւ գսե Սուրբ Օգին վկայություն կուտար իրենց հետ, Սուրբ Օգին առաջնորդություն կուտար։ Մենք պետք ունենք Սուրբ Օգին, որպեսի վկաներ լինենք, որպեսի զորություն առնենք, եւ Սուրբ Օգին ձեր վրա կա, այն ադեն զորություն միդառնենք։ Մենք պետք ունենք Սուրբ Օգին լցոնության, եւ պետք ունենք Սուրբ Օգին իշխանության, որ անիգա կառավարե, որ անիգա իշխե, որ անիգա տակավորե մեր բոլոր որոշումներ, առանց իրեն ոե բամը կարելի չէ։ Եվ առաջին տարու մեջ առաջին եղեցի տարածվեցավ ամեն դեղ գրագի պես, ուր էր իրենց զորության կաղնիկը, իրենց ընգրային ամպավը չէ, իրենց կաղաքաղան զորություն չէ, իրենց գազղամագերբություն չէ, վերնադունի եղեցին այս բոլոր բաները չուներ, բայց ինչ ուներ, զորություն ուներ, մակրով զորություն, գնտանցնող զորություն, որ երկինք է միջած էր։ Եվ այս աշակերտները, արաքյալները, այս օգյով լեցվեցան և անոնջ անցվեցան, որովհետև սրտով մակուր էին,
հոգեով մի ապան դալու մեջ ազատության աղորտակցության մեջ միասին ուշադրության գնային սպասավորությունը եւ իրենց ամոզումները ստացային բայց ամեն բանելու վրա կաչություն ունեին վկայելու համար եւ գիտեք սիստեմը այն ավելացյալներուն ընդհանուր ավելարանչություն չէր Aba, amen orba, եւ ամեն դեր ավելարանչություն էր. Ամեն ավելացյալ ավելարանիչ մներ, վկամ մներ ամեն դեր. Աշխարը իր ժամանակը վերջավորության մեջն է. Աստծո զանգակը իր ժամացույցին պիտի զարգնե. Այսօր այս մեծ գործը մեր ձեռքերում դրված է. Մենք անգարով ենք, մենք պետք ունենք այս արդու արդնալու սիրելիներ, ինչու 40 տարի պետք է մեր նստարանները դարձնենք և օրգան ազարները, մեր հայ ազգին ֆեգորները, որ կգործվի առանց ավետարանի, առանց Քրիստոսի, առանց ֆեղության. Այս արդու գործը և ընտրությունը այս է, Շարունակել ինչպես որ ենք, մեր ճանկերով են էլ այս գործը, նա մենք մեզի թրվիլ Սուրբ Օգին ծրկելու մեջ, որ Սուրբ Օգին մեզ սրբե, մաքրե, երանտով, գրագով լցրե, և մեզի գենթանի վկաները լինի, որ մենք կարենանք Քրիստոսի վկաները լինենք Պասադենայի մեջ, և քալիք տարիներուն ընթացքին այս հրավը շատ գզդի կվա և ուրիշ դեղերը կարենանք ավետարանը կարոզեր, մինչ դեր Իսուս կուկա, մենք հնազանք դրլանք իր գոչին։ Եվ դիմավորեն զինքը մեր հայ ժողովրդի շատ դիվերով որպեսի իջարանքենք այն պատրաստված վարկը և օրհնությունը։ Եկեք այս արդու մենք որոշենք հանյոգի բեսի եցի մելա։ Եվ լսենք Մակեդոնիայի գոչմը, որ անավաշկարները, գործավոզները, դժող կացողները մեզի կաղաղագեն ավետարանը դանելու, ապրինք ավետարանը, ըլանք գնթանի վկաներ, բարձրացնենք Իսուսը և մեր առաքելությունը մենք լիովին կատարենք Սուրբ Օգեով միջոցով, Սուրբ Օգեով զորության, Սուրբ Օգեով լեցված։ Եվ ասիգա ոչ միայն կարոզիչներ են, ապա որոշեն, որ միապանության մեջ ենք, միասին ենք, և վաղը մեր գործերուն, մեր տաղին մեջ, մեր ուր որ գրտանք, կարոզենք, ապրինք և կարոզենք Քրիստոսը։ Եվ ավաշխարոնները ոչ միայն ավաշխարոնները լան ավատարնան, ավատարին աշակերտները դերը ձեզ օրհնեն։ Ամեն։ Կա օդեմա պահել, որ մեզ առաջին տարու այդ անդյոքի գիրեսի նման դեսիլ կունեցով ավետարանչական հոգի ունեցով, միսյոնարական հոգի ունեցով, ճշմարիտ ապաշխարություն կարոզով եգերեցի մենես։ Եվ իմա մեր դեր Իսուս Քրիստոսի շնորհքը, որ Աստծո սերը և Սուրբ Օգուն հաղորդակցությունը մեր ամեն հետ լինի։ Ամեն։ Thank you.